Եթե դու Յանայից յանտաս, Յանայի գործած սխալի պատճառով, Յանա ջան, այս ծաղկեպունջը քեզ են նվիրել։ Վերջերս չեղել եմ համարում մեր նշանդրեքը։ Մեր մեջ ամեն ինչ վերջացած է։ Լավ եմ, քուրս, դու ո՞նց ես։ Լավ, հրաշ, դու ո՞նց ես։ Խոսքով սալ ջան, մի հատ աղջիկ կա, որին սիրարվել եմ, բայց ոչ մի ձև չեմ կարողանում սիրտը գրավեմ, էլի։ Դե դու էլ դրա վարպետն ես։ Ուզում եմ մի քանի հատ խորհուրդ տաս։ Ան քուրս, ես $5 պապան ուղարկեմ։ Լիկա ջան, մուշեղը ով ա։ Ո՞նց ով ա։ Մուշեղը Լիկայի ամուսնու եղբայրն ա։ Լիկա ջան, դու ամուսնացած ես։ Դիտեմ, հասկանում, որ ֆելում կդառնա շատ հայտնի։ Վերջ, տեսանյութն արդեն ինտերնետում ա։ Full House, շաբաթ օրը 21:30-ին Armenia TV-ի եթերում։